Pleasure. How are you? Thank you very much for coming. Thank you. Ժպիտներ, ջերմ ձեռք սեղմում, սիրալի շփումներ։ Հենց այսպես 44-օրյա պատերազմից ընդամենը 2 տարի անց Հայաստանի իշխանությունները հայ-թուրքական հարաբերություններում անում են հերթական քայլը։ Կարծում եմ, որ հրավերը բավականին դրական ու ղերծ է եւ անհրաժեշտ եմ համարել նույն դրական կերպով արձագանքել այդ ուղերձը։ Արարատ Միրզոյանը վերջին 10 տարում առաջին բարձրաստիճան հայ-պաշտոնյան է, որ մեկնել է Թուրքիա։ Կալիֆոռնիա Կուրիեր թերթի հրատարակիչ եւ խմբագիր Հարութ Սասունյանն արձանագրում է. Անտալիայի դիվանագիտական ֆորումը հնարավորություն էր, որով Թուրքիան փորձում էր ներկայանալ քաղաքակիրթ աշխարհին, իսկ Հայաստանը Թուրքիայի համար ընդամենը միջոց։ Անշուշտ իմ գործիքով շատ վաղաժամ է, այսպեսի սիրալի հանդիպումների համար, բայց այն պատճառով, որ Թուրքիան այս վերջովը գազագերբել էր Թուրքիո հավելյալ կարևորություն տալու համար եւ տրագան դպավորություն թողնելու համար այլ երկրների վրա եւ Հայաստանը այս վերջին պատերազմեն եւ թրկական ռազմական մասնակցությունից հետո ամենը վերջին երկիրը պետք է լինի, որ այսպեսի դիվիդենդներ շահել մեր միջոցով։ Ես չեմ իմանում, թե մանրամասն ինչ խոսել են իրար հետ Չավուշօղլունի և Միրզոյանը, բայց շատ մեծ անգարություններ չունեմ նկատի ունենալով Մարո Միրզոյանի անփորձությունը դիվանագիտական աշխարհում և նաև այդ շապազանց ուրախ այդ ծերնվելը եւ մեծ ժպիտը թեմքին շատ անհարմար է, որտեղ նկատի ունենով, թե ում հետ է իր գործը, պետք է շատ ավելի զուսպ լիներ եւ այդքան գանխահաս խանդաբարություն չցուցաբերեր։ Հարութ Սասունյանը դեմ չէ Թուրքիայի հետ բանակցություններին, եթե Հայաստանի կողմից բանակցողը փորձառու լինի։ Ժամանակը շատ վատ ժամանակ է, որովհետև նորը, որ Հայաստանը չափչախիչ պարտություն գրեց Թուրքիայից եւ Ադրբեջանից, եւ հիմա այսպես պարտողական հոգեբանական վիճակում դժվար է այսպես շատ ինքնավստահ քայլեր առնել և հասնել ինչ որ Հայաստանի նպաստ որոշումների, այդ ժամանակային հարցն է։ Երկրորդը, անգամ ես Վարշավայի դեպի նշանակել է մի բանակնացի, Բարոն Ռուբեն Ռուբենյանին, որ անփորձ է և չի իմանում, թե ինչ պետք է անի, ոնց բանակցի այդքան խորամանկ մի թուրք այլուն դիպլոմատի հետ, Քիլիչ Սերդարի հետ, և երբ որ նստում է բանակցության սեղանին, մի կողմից Ռուբենյանը, մի կողմին Սարդարը, ես նմանեցնում եմ մի կողմից մի ոչխարի, մի կողմից մի քայլի, և շատ հստակ է, թե արդյունքը ինչ է լինելու։ Հետաքրքրական է նաև այն, որ հայ-թուրքական մեկնարկած գործընթացի վերաբերյալ Հայաստանի իշխանությունները շրջանցում են Սփյուռքի տեսակետը։ Դեռ հունվարին առցանց մամուլի ասուլիսի ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հասկացրել է, Հայաստանի Հանրապետությունը մանդատ չի ստանձնում հայ-թուրքական հարաբերություններում խոսել նաև հայկական Սփյուռքի անունից։ Այնուամենայնիվ պիտի արձանագրենք, որ ցեղասպանության ճանաչման գործընթացը ի վերջո պետք է խոստովանել, որ այդ գործընթացի լոկոմոտիվը, շարժիչ ուժը միշտ էլ եղել է Սփյուռքը եւ Սփյուռքի կազմակերպությունները։ Այս իշխանությունների կողմից մեկնարկած գործընթացի վերաբերյալ ցայսօր սփյուռքահայության ձայնը չլսելու քաղաքականության մասին Հարութ Սասունյանը հակիրճ է խոսում։ Անշուշտ է պետք է խորհրդակցի Սփյուռքին հետ, որովհետեւ Սփյուռքը ուղղակի ժառանգն է ցեղասպանության, հայրենազրկման, եւ Սփյուռքը շատ բան ունի ասելիք Թուրքիո հետ հարաբերություններ մշակելու, բայց
ես չեմ զարմանում, որ Սպիրկեն չի լսում, եթե որ չի լսում նաև երվի ներսում, ոչ մեկին։